հանրապետության եվրոպական կենտրոնի ղեկավար Մատեուշ Պիսկորսկիի հետ։ Հիշեցնեմ, որ նա հայտնվել է Ադրբեջանի հակակարողջական սև ցուցակում միայն այն բանի համար, որ այցելել է Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Սակայն մեր զրուցակիցը մեզ հետ հանդիպմանը փաստեց, որ դա նրան չի խանգարելու հունիսին ևս այցելել Հայաստան, ապա նաև Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Եվ Երևանում անցկացրած իր IT կար ժամանակահատվածում նա եղել է մեր հյուրը, խնդրեմ կարող եք այժմ դիտել հարցազրույցը։ Ադրբեջանի հակահայկական քարոշչական շղթայի օղակներից մեկը Արցախ այցելող միջազգային փորձագետների, քաղաքական գործիչների եւ ընդհանրապես քաղաքացիական հասարակության ակտիվ ներկայացուցիչներին հալածելն է եւ իրենց սև ցուցակում ընդգրկելը։ Այդ ցուցակը Բաքուն համալրել է եւս մեկ անվամբ։ Այս անգամ պաշտոնական Բաքվին բարկացրել է Լեհաստանի աշխարհակաղակական վերլուծական եվրոպական կենտրոնի ղեկավար Մատեուշ Պիսկորսկին։ Նա փետրվարի 16-ից 19-ը եղել է Լեռնային Ղարաբաղի հանրապետությունում, մասնակցել Ստեփանակերտում կայացած հիմնախնդրի կարգավորման հայեցակարգը միջազգային գիտաժողովին։ Հենց այս առիթն էլ առիթ է հանդիսացել, որ Մատեուշ Պիսկորսկին հրավիրվի իր երկրում Ադրբեջանի դեսպանատուն բացատրությունների։ Պարոն Պիսկորսկին այսօր մեր հյուրն է եւ պաշտոնական Բաքվի դիվանագիտական ներկայացուցչի հետ նրա զրույցի մասին կխոսենք հենց հիմա։ Բարի երեկո, պարոն Պիսկորսկին։ Բարի երեկո։ Ինչի մասին էիք զրուցում Ադրբեջանի դեսպանի հետ։ Ну, прежде всего, посол Азербайджана в Польше. Նախ եւ առաջ Լեհաստանում Ադրբեջանի դեսպանը սովորական դեսպան չէ, այլ Ադրբեջանի նախկին վարչապետն է, որը նաեւ եղել է նույն երկրի արտգործնախարարը։ Այդ պատճառով ես զարմացած էի, որ այդ մարդը, որը ներկայանում է որպես գիտնական պատմաբան, պահանջեց, որպեսզի ես հերքեմ Ստեփանակերտի կոնֆերանսի ընթացքում ունեցած իմ ելույթի ընթացքում ասացները, ինչպես նաեւ այն ամենը, ինչ ես ասել եմ հայկական զանգվածային լրատվամիջոցների հետ հարցազրույցներում։ Ադրբեջանի դեսպանը ներկայացրեց իմ ելույթի հատվածները եւ իմ գնահատականները եւ ասաց. «Ահա ձեր ասացները, հավանաբար դա մանիպուլյացիա է։ Հավանաբար ձեր խոսքերը խեղաթյուրել են»։ Ես դրան պատասխանեցի, որ այդ ամենն իմ ասացներն են եւ հենց այդպես էլ կարծում եմ։ Ես ասացի, եթե դուք ունեք փաստարկներ, որոնք ինձ հակառակի մեջ կհամոզեն եւ որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն այլ բնույթ ունի, խնդրեմ ներկայացրեք ձեր փաստարկները»։ Ցավոք, փաստարկների փոխարեն ես լսեցի միայն սպառնալիքներ։ Առաջին հերթին, որ ես արդեն Ադրբեջանում համարվում եմ անցանկալի անձ, երկրորդը, որ ես քրեական հանցագործություն եմ կատարել Ադրբեջանի օրենսդրության տեսակետից, եւ երրորդը, իմ հարցին, թե ես որպես փորձագետ ինչպես կարող էի այլ կերպ հասնել Լեռնային Ղարաբաղ, որպեսզի դա չհամարվեր Ադրբեջանի օրենքի խախտում, ես պատասխան ստացա, թե այնտեղ ընդհանրապես չի կարելի այցելել եւ ես չպետք է դա անեի։ Ես էլ չեմ ասում, որ պարոն դեսպանի գնահատականներից եւ արտահայտություններից շատերը դիվանագիտական արարողակարգի կոպտագույն խախտում էին ներկայացնում։ Օրինակ, եթե դիվանագետը հայտարարում է, թե հայ ժողովուրդն Ադրբեջանից են նվեր ստացել Երևանը եւ Հայաստանի Հանրապետության այսօրվա տարածքը, իհարկե դա համարվում է արարողակարգի կոպտագույն խախտում։ Ադրբեջանի դեսպանի հետ այդ հանդիպումից հետո ես եւս մեկ անգամ համոզվեցի, որ չափազանց բարդ է բանակցություն վարելը, չափազանց բարդ է վարել երկխոսություն, երբ հակամարտության կողմերից մեկը հարցին, ինչպես նաեւ երևույթներին եւ իրադարձություններին վերաբերվում է չափազանց զգացմունքային եւ տրամաբանությունից զուրկ մոտեցումով։ Միակ բանը, որ ես կարող էի Ադրբեջանի դեսպանին պատասխանել, այն էր, որ աշխարհակաղակական հետազոտությունների եվրոպական կենտրոնը, մեր կազմակերպությունը 2008 թվականից զբաղվում է հենց Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերլուծությամբ եւ հետազոտությամբ։ Եվ մենք շարունակելու ենք անաչառ հետազոտություն իրականացնել անկախ նրանից, թե արդյոք մեզ թույլ կտան մտնել Ադրբեջան, թե ոչ։ Մենք առաջիկայում եւս նախատեսել ենք այցելել Լեռնային Ղարաբաղի հանրապետություն եւ իրականացնել մեր հետազոտությունը։ Вчерас убедился в том, что очень сложно вести переговоры, очень. Ձեր նախորդ այցի ընթացքում դուք հանդես եք եկել զեկույցով, բնականաբար անդրադարձել եք տարածաշրջանում կայունության ամրապնդման թեմային, եւ այս համատեքստում ինչպես եք տեսնում Ղարաբաղյան հիմնախնդրի լուծման հեռանկարը։ Конечно, это конфликт, который очень сложно решить на самом деле. Сами հակամարտությունը, որի լուծումը բարդ է։ Մենք գիտենք, որ միջազգային որևէ կազմակերպություն կամ փորձագիտական խումբ չի կարողացել գտնել լուծումը։ Առաջին հերթին պետք է ելնել քաղաքական եւ սոցիալական իրականությունից։ Այսօր կա դեֆակտո պետություն, չնայած միջազգային մակարդակում չի ճանաչվել։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունն ունի պետականության բոլոր հատկանիշները։ Այնտեղ կան բոլոր տարրական գործոնները, որոնք անհրաժեշտ են պետություն կոչվելու համար։ Երկրորդ, պետք է հաշվի առնել Լեռնային Ղարաբաղի բնակչության կարծիքը։ Առանց այդ կարծիքը հաշվի առնելու կամ առանց Ղարաբաղյան կողմի ընդունած ցանկացած որոշում մարդու եւ ժողովուրդների հիմնարար իրավունքների
տեսակետից խախտում կհամարվի, կլինի համընդհանուր ընդունված չափորոշիչների խախտում։ Անձամբ ես կարծում եմ, որ առաջիկա տարիների ընթացքում, քանի դեռ Ադրբեջանի ղեկին փոխզիջումներին գնալուն և Լեռնային Ղարաբաղի մասնակցությամբ բանակցությանն անպատրաստ իշխանությունն է, Լեռնային Ղարաբաղի հարցը չափազանց բարդ կլինի լուծել։ Բայց հույս ունեմ, որ միջազգային կազմակերպությունների և կառույցների, այդ թվում Ռուսաստանի աջակցությամբ հնարավոր կլինի հասնել առնվազն Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխիքներին, քանի որ մենք անընդհատ ականատես ենք լինում ուղղակի սպառնալիքների, նույնիսկ ադրբեջանական կողմից զինված ընդհարումների և հարձակումների։ Ես այդուամենայնիվ հույս ունեմ, որ միջազգային հանրության ճնշման շնորհիվ ԵԱՀԿ Մինսկի խմբի ճնշման շնորհիվ, որն աշխատում է Լեռնային Ղարաբաղի տարածքում, կհասնենք նրան, որ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիները, բնակիչներն իրենց անվտանգ կզգան։ Մենք եւս լիահույս ենք այդ հարցում եւ կուզեի երկու բառով անդրադառնանք ձեր զեկույցի մյուս մասին, որ վերաբերում էր տարածաշրջանի կայունության ամրապնդման շարունակման գործընթացում Միացյալ Նահանգների ու Ռուսաստանի դերին ու նաեւ ադրբեջանա-իրանական հասունացող հակասությանը։ Во-первых, Վիս-Ղարաբաղский կոնֆլիկտ Առաջին հերթին ամբողջ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը եւ դրա լուծումն ունի աշխարհակաղակական նշանակություն։ Չնայած աշխարհի քարտեզի վրա այդ տարածքը նույնիսկ հազիվ է երևում։ Եվ քանի որ այն ունի աշխարհակաղակական նշանակություն, գերտերությունները մի կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգները, մյուս կողմից Ռուսաստանը շահագրգիռ են այդ տարածաշրջանում կյանքի կոչել սեփական շահերը։ Միացյալ Նահանգներն ունի աշխարհակաղակական նախագիծ, որի մասին խոսել է Զբիգնև Բժեժինսկին մի քանի տարի առաջ։ Այդ նախագծի նպատակն է, այսպես ասած, մեծ մերձավոր արևելքի ստեղծումը և Սիրիայում ընթացող իրադարձությունները, ինչպես նաև Իրանի հանդեպ պատերազմի սպառնալիքները, դրանք մեծ աշխարհակաղակական նախագծի իրականացման մի մասն են։ Նախագիծն իհարկե ուղղված չէ, ասենք, մերձավոր արևելքի երկրների որևէ քաղաքական ռեժիմի դեմ, այլ դրա նպատակն է, որպեսզի Միացյալ Նահանգների դիրքերը Ռուսաստանի թուլացող դիրքերի հետ համեմատած ավելի ուժեղանան։ Ռուսաստանից հետո թիրախում Չինաստանն է, քանի որ այդ նախագիծը ներառում է նաև Կենտրոնական Ասիայի երկրները։ Բայց թե որքան հաջողությամբ այն իրականացվի, դեռ բարդ է ասելը։ Առաջիկա ամիսները մեզ ցույց կտան, թե ինչ կկատարվի Իրանում, քանի որ դա ամենագլխավոր կետն է, քանի որ այն համարվում է մեծ մերձավոր արևելքի նախագծի իրականացման մի կարևոր փուլ։ Դա մի հանգրվան է, որը մեծ ազդեցություն կունենա նաև Հարավային Կովկասի երկրների, այդ թվում Հայաստանի իրավիճակի վրա, հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Բնականաբար Ադրբեջանն ունի իր շարժառիթները և քաղաքական երազանքները, այդ թվում այսպես կոչված մեծ Ադրբեջան նախագծի իրականացումը։ Հաշվի առնելով, որ հյուսիսային Իրանում ապրում են բազմաթիվ ադրբեջանցիներ, ամերիկյան այդ մեծ նախագծի շրջանակում կա նաև ավելի փոքր, հենց այդ մեծ Ադրբեջան կոչվող նախագիծը, որը ներառում է նաև այդ հանգամանքը։ Դա թե Լեռնային Ղարաբաղի և թե Հայաստանի Հանրապետության համար սպառնալիք է։ Բայց ես հույս ունեմ, որ Հայաստանում Ռուսաստանի ռազմական ներկայությունը և Ռուսաստանի կողմից բոլոր հակամարտությունների խաղաղ կարգավորման աջակցությունը հանդիսանում են Ռուսաստանի Դաշնության արտաքին քաղաքականության առաջնահերթություններից մեկը, և դա այդպես կմնա։ Դա իրականում Հարավային Կովկասի աշխարհակաղակական տարածաշրջանում բոլոր հակամարտությունների կարգավորման միակ երաշխիքն է։ Շնորհակալություն պարոն Պիսկորսկի հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, իմ զրուցակիցն էր Լեհաստանի աշխարհակաղակական վերլուծական եվրոպական կենտրոնի ղեկավար Մատեոշ Պիսկորսկին։ Կան այդպիսի պետություններ հակառակ բոլոր գործոններին։ Հայտնի արտահայտությունը ձևափոխելով նշել է Վաշինգտոնյան միջազգային և ռազմավարական հետազոտությունների կենտրոնի հրավիրած գիտաշխատող Սերգեյ Մարկեդոնովը, Աբխազիայի, Լեռնային Ղարաբաղի, Մերձ Դնեստրի և Հարավային Օսիայի պետականության կառուցման և հետկոնֆլիկտային վերականգնման դինամիկային նվիրված իր զեկույցում։ Այնպես որ հնարավոր չէ կեցվածք ընդունել, թե չճանաչված պետության կառուցումը տհաճ անոմալիա է, որ գլխացավանք է պատճառում մեծ ու փոքր պետություններին, եզրակացրել է Մարկեդոնովը։ Այսօր Կովկասի ինստիտուտը կազմակերպել էր Մարկեդոնովի վերլուծական զեկույցի շնորհանդեսը։ Քննարկմանը ներկա ընտրական համակարգի միջազգային կենտրոնի փորձագետ Ալեքսանդր Ցինկերը հայտարարել է, որ միգուցե Լեռնային Ղարաբաղը կլինի առաջինը, որտեղ հուլիսին իրենք կդիտարկեն նախագահի ընտրությունները։ Իսկ Հարավային Կովկասում Ցինկերի խոսքով ինքը հեռանկարում տեսնում է առավելագույնը 4 պետություն։ Հարավային Կովկասում ես չեմ տեսնում ավելի, քան առավելագույնը 4 պետություն, որովհետև 3-ը արդեն կան։ Կարծում եմ, ինչ որ փուլում կամ Հայաստանը կմիանա Լեռնային Ղարաբաղին, կամ Լեռնային Ղարաբաղը Հայաստանին։ Հարավային Օսիան հավանաբար շատ չի տարբերվում
հյուսիսային Օսիայից։ Եվ չորրորդը միգուցե միայն Աբխազիան է, ինչ որ կերպ առանձնանում, և հավանաբար ինչ որ ժամանակ կլինեն 4 պետություններ։ Թերևս հեռավոր ապագայում կամ գուցե մենք դա կտեսնենք։ Մեր հաղթանակների երգերը, Մայիսյան հաղթանակներին նվիրված տոնական համերգն այս խորագիրն է կրում։ Այդ հաղթանակները կերտող հերոսներին, մարտի դաշտում իրենց կյանքը հայրենիքին նվիրաբերած ռազմիկների հիշատակը հավերժացնող հարգանքի ու մեծ արման երեկոյին ներկայացվել են սիրված երգերի նորովի կատարումները։ Դրանք հնչել են երիտասարդական սիմֆոնիկ նվագախմբի մասնակցությամբ։ Պատերազմական թողուբոհի մեջ նույնիսկ սեր էր ծնվում։ Բեմականացվեցին նաև սիրով փոքրիկ պատմություններ։ Մշակույթի նախարարության նախաձեռնությամբ համերգը տեղի ունեցավ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում։ Տոնական համերգը դիտելու էր եկել նախագահ Սարգսյանը։ Հրավիրվածների թվում էին նաև մեծ հայրենականի վետերաններն ու արցախյան ազատամարտի հերոսները։ Ինչպես կզարգանան իրադարձությունները կիմանաք առաջին լրատվականի եթերում։